Sabır çıka. Tony dişe savadan. Sako. Sako can mi bana sene? En vur duko en beğeri patmutsunu patmum eri yes uşadı lısun eyi. Mi hıntran kunem. Sako can çi niye beğeri çıt niyat mas pokes deneme togi vera vur vasta halim hastat gala çoğe savadan. Kalus tabibi. Tony dişe savadan. Akhantrım emeli et parçat beğeri mi hak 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 mi Sako can, ha? Bırak! Can! Alo, sakas, bak! Ni atmaz! Asma miyata dupti poti. Ayo. Esan sako bospo. Che, yes. Haydi ha. Ara bir hat mazik bu. Ya. Ağay karu. Ağay karu. Egeri set. Ağay karu. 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 Ասիկա տերորիստ է! Ես հասկացա ինքովա! Ենք էլ ազգուտակով ասում ենք ուրակովի։ Վանոս Սիրադեղյանը! Համագից է! Ինչ ախոսում! Ես ազատն եմ Թերլի Փաշիկյան! Վայնովա! Իմ ասեմ պատմություն ինչպեսը! Աղջիկս, որ զանգ խփավ, ասավ մամե պապե ամուսնանում է մեկենք, թարսի պես բեղերը սապրել էին։ Ալան ասավ պասպարտիտ նկալ բեղով, աչեզի Ամերիկա չեր թողնի։ Գնաց Արարատ ակումբից ես բեղը բերավ կծրավ։ Նո էչպես եմ անելու։ Բայմայի չան է։ Այ քեզ բան։ Եթե բռնենք հետ կպցնենք։ Ինչպես կպցնենք, չաս պալայի չեմ օդանի մեջը։ Չասը ո՞ն է։ Էր օնտերը։ Սոսին, սոսին դե։ Այ մարդին թուքը առա սոսին ձած բռնել է։ Բռնիլ է։ Այ Քաշեցի։ Էլ անիկա իմ խնամին չէ, որ ամառին ես փռնեցի։ Ինչ ախոսում։ Ինչ խնամի։ Մեյմա այն կրբանիտ բատկերը դուր դեսնեմ։ Ինչը։ Դուր։ Էլ նկարը տաննա։ Դուր։ Ինչ նկար։ Դուր մեյմա բատկերը դեսնեմ։ Ահա։ Կարոս, հաբիբի, մեյմա նայ այս բատկերը դուն չես գործում ցուցած։ Իհա։ Նայ։ Հիշիրի քիզ նկարը եթե թրթրիր արա։
Vay kovamaz ki mekne. Her taşıyla. Hele bu saçı mırtıyla teki mekarı. Ve sen yatarla ince bir kalım. Bayez, kes basın kez distens bak gidiyiz. Çok olsun. Hele sana bir çarkı taşı. Karus, neyime kırban et neye, kırban et. İnce neye, esi mekarına. Esi. Vay. Esimna, esel konna. Eyn çu apşutak, dertçü haskutak. Du armenaki haylnes. Ha, zır anuşi papa papa papa. Mite hınami ek. Da mıtkılıs kaçtır, vır hınami sparska hayal velu. Vay esku çama tanem. Varev hınami can. Vay çama. Մատս լավա, հորդ ոնց ա։ Լավա, կես ժամը հանգստություն է եկև, լավա, ասեցիր, լսի, ես էլ անհանգստանում է ասի, շարանգական չլի խայտանական։ Չէ, բաբա, ոթանավի կերակուրից է, պրինցս խալ է եկև։ Հատե, ամեն Yok te çocukları mek parti gelen ha. Mirope. Sako can karlıya ziz. Hayır. Hayır araç. Mirope. Sako can. Du te sares hiç hetak ki parku çöne. Vay hınafi can çavattan. Hemin hayi. Ulan eyle hekim bedip sakin. Hayır. Ha. Բայց քավոր չունենք է։ Հա։ Ոյ։ Սակո ջան, մի րոպե։ Հեն դրում ենք էլի։ Քալուս։ Քեզնից նախ քավոր, ցավը տա, դու նեցես երկու։ Քալուս։ Նեցես երկու, ես քու ցավը ազատագիրը։ Քալուս։ Քեզնից իրա բեկը եկեք։ Քալան, քավորագինը հետո չէ չնգրնա։ Այո, առած քավորը։ Օրինակի իշմա քավորագինը։ Բայց համաթայ։ Mr. Galus Muradian, please go to the passport control. Yes. Ha, es itse kancha. Ha, da ke. Watch me ter chigenak, esa Galus. Galus, geti. Madet, zale. Chi? Asiga hos, hay hoyanke. Esi kafura? Ayo. Ara deste kafur ne kafuri ne manch eli. Oy kesi patucu baba. Ummat kopmasın. Aslan panelam kıllam. Oy kesi patucu. Babayı sakin. Hayır. Nero kucun. Galusti tağan el var orta kesim anum. Չեմ գիտեր, այստոն սիրդը հանգիստ բռնե, աստանք մարդու դղան, յուրընդանիկը լավ գուբահ է, ժենետի գսածը ուրիշ բան է, այո։ Հնամի Կալուստ, ինչ ասը։ Ինչ ասը։ Է, ճասին ազատ ես գնա։ Ույ, հալա միրապ է, լավա են աղջիկը հլա ռուսախոսը չեր գնացել, ասեցի ուրեմ թարգմանի, հա։ Ասի մենք ընդեղ իրեք հայենք, կամ իրեքով դուս կգանք ստեղից, կամ ոչ մեկը ստեղից ոտ դուս չի տնի, պետ կլի մենք մեր հայրենիքը ստեղ կկարուցենք, հա։ Հայրենիքը ստեղ կկարուցենք, հա։ Հայրենիքը ստեղ կկարուցենք, հա։ Հայաստանի քարտեզն է։ Նկարչության ժամանակ է միթե։ Ես Հայաստանի քարտեզը շատ գսիրեմ։ Անիգա օրիորսի պրոֆիլի կնման։ Չէ, էսի ծովից ծովն է Ղարաբաղն էլ մեջը։ Այես քու ջան իմ, Հայաստան ջան։
Հայ, հարե եսիչ, եսիչ ուշակալ իստեղեք, հայ, խնավի ճան, հարի,